Ուսում էի վախացնել։ Այդ արդեն դատարանում, բայց ես բավականին փաստեր ունեմ, որ դու այդ սպանությունը պլանավորել էիր։ Այնպես որ գումարած դրան էլ, որ մեկ տարի լվել ես, ուրիշն է քո փոխարեն մեկ տարի նստել։ Ահագին բացասական պատկեր է, չէ՞։ Հիմա ահագին երկար ժամանակ կունենաս, կվախեցնես ում ուզում ես, Արտակ ջան։ Ես քեզ բան ասեցի։ Բայց ինչի պիտի զանգեմ։ Որովհետև ես ասեցի։ Ես էլ չեմ ենթարկվում։ Եվ առաջ որ ասում էի, լավ էլ վազում էիր։ Այդ առաջ էր լիզում։ Բայց իմ այն չեղավ։ Թե ուզում ես դուրս գաս աշխատանքից։ Դե հիմա լավ լսի։ Ստեղ ես եմ ասում, թե ով ինչ անի։ Չէ, Լիզա, ստեղ Գեղամն է ինձ ասում։ Ուրեմն հենց Գեղամն էլ քեզ կասի, որ փասափուսդ հավաքես ու դուրս գաս ստեղից։ Ալո։ Ալո, Գև։ Այժմ։ Գև, լսի, երկար չեմ կարող խոսում։ Ես Լիզան, պապայիդ ոսկեղենն ավերցրել ու մի քիչ էլ փող։ Չասի։ Չասի, որ դրա մենակ հորս փողերն ա պետք։ Գև, լսի, ուզում էր, որ զանգեի պապայիդ ասեի, որ իբր դու ես մտել սենյակ ու վերցրել, բայց դա ես տեսել եմ, որ Լիզան ա վերցրել։ Հա, դրա համար չզանգեցի։ Հա, հիմա էլ ինքը կզանգի։ Զանգի ու կասի, որ դու ես տարել։ Վայ, ես… Ինչ ա եղել։ Եվ ինչ ա եղել։ Ինչ պտի ինի, Լիզան փողերը տարել ա, եմ վրա ուզում գցի։ Այ, ես դեմ աթույն բան մտածեցի, էլ դու առախսը, տունձի, տունձի։ Ալո, Ժաննա, Արտակն ա։ Ես գիտեմ, որ դու ինձանից զզվում ես, բայց լսի, մա թույն բան եմ մտածել, այն ինքը ինչ-որ վերցրել է։ Դու այդ ինքյուզերով հետ ես վերցնում, տալիս ես Գևին, լսա՞ր։ Ինչ, ո՞նց վերցնեմ, հոչ ես գժվել։ Աղջի, ո՞նց եմ վերցում, սովորական հետում վերցնում ես, լսի, բայց դրանք բերում տալիս ես Գևորին, ունեց ես անում, որ… Լիզան քեզ էլի ասի զանգես։ Հա, մեկ էլ դրանք սաղ զապիս կանես։ Ո՞նց անեմ։ Աղջի, դու կարող ես լրիվ անճարի մորքում ես, հեռախոսը դիկտաֆոն չունի։ Դե ուրեմն վճո հեռախոսովը ձապիս կան ես սաղ։ Լավ, լավ եղավ։ Բայց դու ինչ տիպնես։ Ջոգում ես արա արդեն Ժաննային գողցողել սարքին, իսի սաղ վրալ է Լիզայի գլխին։ Ես կարող է Ժաննան չկարնա։ Ոչ չի կարարա, իսի պլան բեն էր, բա ան որ դու իմանաս, ենի լրի վերջնա։ Եսի հեշ, գնանք ավտոգոմքից սկսենք, չէ։ Սկսենք։ Սա կտենաս տաղանդս։ Տիկ, բայց դու լավ էր գլուխ գովան ես, հա։ Հա գլուխ ունեմ գովըմ, որ չունենա մուրդս գովամ, գնացինք։ Գնացինք։ Գնացինք։
stick when I was sick of the lies, the years, tears, smiles, fights. And now that I left you, I cried through the mic. You was quick to slip the slickest lies. I'd be surprised how you get your calm. Every time you admit the seat would hit the sheets, and suddenly we on the bedroom floor. Call the user. Try to call a call, try to leave a time, but I false alarm. He wasn't you the one who did me wrong. Girl, you a liar. Like the beat don't stop. First let it slide before a crack cut it, and suddenly the week on top. You the first thing I would choose, but the last thing I need. Girl, I'm stuck on you, so it's so hard to set me free. You the first thing I would choose, but the last thing I need. Cause you a liar, liar. Hey, champion, what's this? Շատ շնորհակալություն, Տիկջան, եթե չես զանգեր, անկապ պիտի տանը ստեի։ Այդ եմ ասում, ոչ շփվում ես, ոչ զանգում ես, ոչ գալիս ես։ Դու գիտես, որ դու ապշե պրոբլեմ չունես։ Երբ պետք կլինի հաշված ռոպեների վարկյանների ընթացքում քո կողքը կտանեմ, ախպեր ես։ Շնորհակալ եմ, Տիկջան, ուղղակի հիմա այնքան պրոբլեմներ կան, որ սրա ժամանակ ուղղակի չկա։ Այ ախպեր, քո նման հեր ունեցողը ո՞նց կարա պրոբլեմ ունենա։ Գնանք մի քիչ քարակենք։ Գնացինք։ Բանելա պատրաստ։ Ինչ։ Ահա, քո սիրեն դիզայը դա կապված, ասեմ մացի։ Ես ընդ չեմ անելու, որ իրայի յանը տանի։ Ինչ ես մտածել արդեն։ Ինքը քո մորը գիժեր, չէ՞ ասեմ։ Ապա ինչ ասես, որ չասես։ Մոս վրա վժաց ու գնաց։ Այ հիմա կտենանք թե գիժն ո՞վ է։ Դուն ես դրան ինչ օր եմ գցելու։ Ինչ ես մտածել արդյոք, ինչ օր ես գցնում։ Սախտոշնիա, հալած կարակի պես գնում, բայց մենք մի հատ պրոբլեմ ունենք։ Ինչ պրոբլեմ։ Ես հիմա ինչ եմ ասում։ Մեզ մի հոգի պետք է որ օգնի, որ հետևի թե ինքը ինչ անում իր տան մեջ, ինչ չի անում։ Այ իմացա մեզ ով կարա օգնի։ Մեզ կարա օգնի ձեր սիրելի Ժաննա։ Այ Ժաննա, ո՞նց ինչ խնդիր տվել են քեզ անի։ Լսի ապե, ինքը ուզենա չուզենա մեզ պիտի օգնի։ Բայց որ իրան դիմենք մեզ չի օգնելու։ Արդյոք կօգնի, ինքնը զսվում է Լիզայից, հաստատ կօգնի։ Այ հենց էտա որ կա։ Լսի, ուրեմն հիմա զանգում ես իրան ու ասում ես շտապ գործ կա, թող լստե։ Արդյոք ինչ կա, ինչ ես մտածում։ Արա դե այ ախպեր, հիմա քեզ մի հատ բացատրեմ, մի հատ իրան, դե ասա թող երկուսի դե կբացատրեմ, էլի։ Բայց ինձ էլ անելու որ Լիզայի ձենը չլսվի արա, որ ինքը ինքնական ձեր տնից գնա։ Դե որ տենց, ա։ Ես ասա զանգում շատ։ Դավայ ջան։